Марзич Эдвард Григорьяни 56 килограмм кашаин Гормаилиана ընթացիկ մրցաշրջանում արդեն նվաճել էր Եվրոպայի պատանիների չեմպիոնի կոչումը եւ մեծ պատասխանատվությամբ ներգրավեց թե ուսումնամարզական հավաքներին եւ թե անհատական մարզումային փուլում։ Նպատակը մեկն էր՝ նվաճել աշխարհի պատանիների առաջնության ոսկե մեդալը, ու դա փայլուն կերպով հաջողվեց համալիր հանրապետական մարզադպրոցի սանին։ Ես հույսով էի, որ պիտի դառնամ, որովհետեւ մի քանի ամիս, 3-4 ամիս Պարամունքներս նորմալ անցկացել եմ, նորմալ պատրաստել եմ աշխարհի առաջնությանը։ Ոչ միայն իմ չեմպիոն դառնալս միայն կախված չի եղել ինձանով, եղել է նաև այն մարդիկ, ովքեր որ իմ կողն են եղել, եւ շնորհակալություն եմ հայտնում նրանց։ Արձնագամ մարզիչներ Երվանդ Գրիգորյան, Էդվարդ Գրիգորյան, Հայկ Ավետիսյանի շնորհի մարզումները նորմալ անցկացվել են։ 5-6 ամիս նորմալ նախապատրաստվել եմ աշխարհի առաջնությանը, որպեսզի լավ հանդես կամ։ Գորը համարսամբիստ է, պատրաստ է շատ զողողությունների ենթարկվել, մարզվել ժամերով մրցագորգում և ցանկանում է կրկնել գյումրեցի մարզիչ Երվանդ Գրիգորյանի նվաճումը, դարձնալ աշխարհի մեծահասակների կրկնակի չեմպիոն։ Ուստի և հաջորդ մրցաշրջանում նա վերստին պիտի ապացուցի իր բարձր կարգը Հայաստանի մրցագորգերում, որը ճանապարհ կարտի դեպի աշխարհի ու Եվրոպայի պատանեկան առաջնություններ։ Մյուս տարի նորից պատրաստվելու ենք Հայաստանի առաջնությանը, մրցումներ եղավ, նորից կգտնենք, որպեսզի լավ պատրաստվենք։ Նորմալ նախապարասումները շարունակվում է, արդեն սկսվել է մեր մարզումները մյուս տարվա մրցումների համար։ Մյուս տարի ունենք մարտամսին Հայաստանի առաջնություն, որից հետո Եվրոպան է, ապրիլին Կիպրոս, և դրանից հետո նորից աշխարհի առաջնություն, և մրցումները նորից կլինեն, և հանդես կգանք, և հույսով եմ, որ լավ կլինի ինչ-որ աշխարհի առաջնությանը։ Մարզիչ Էդվարդ Գրիգորյանը հավատում է Գորի հաղթանակին։ Ի վերջո աշխարհի առաջնությունը վարկանիշային առումով անհամեմատելի է Եվրոպայի առաջնության հետ։ Ես ոչ թե 100%, այլ 1000000% վստահ եմ, 1000000% վստահ եմ։ Դուք կհիշեք մայիսին Եվրոպայի մրցումներից հետո մենք իրար հետ հանդիպեցինք, հանդիպման ժամանակ ես ձեզ նորից կրկնեցի, որ վստահ եմ ոսկու մեդալին։ Ու փառք Աստծո, վերև Աստված շատ մեծ դուրս եկավ մեր Աստվածը ու մեր մեդալը եկավ, ու ես հույսով եմ, որ այդ մեդալը շարունակական կեղնի մեր բոլոր երեխաներին, թող լինի Տաուրոսը ու բոլորը ոսկե մեդալներով հետ վերադառնան հայրենի քաղաք։ Մեծ նվաճման է հասել նաև 52 կիլոգրամ քաշային Գրիգոր Մխիթարյանը, որին մարզում է Շիրակի մարզի սամբոյի հավաքականի ավակ մարզիչ Հայկ Ավետիսյանը։ Աշխարհի պատանիների կրկնակի չեմպիոնն այս անգամ բավարարվեց արծաթե մեդալով, որը նույնպես շատ բարձր արդյունք է։ Հաջորդ մրցաշրջանում Գրիգորն իր ուժերը կփորձի երիտասարդական մրցագորգում։ Համոզված ենք, տաղանդաշատ սամբիստն իրեն լավագույն կողմերով կդրսևորի նաև այդ տարիքային փուլում։ Դե իսկ մեր քաղաքի ամենափորձառու մարզիկ Վահան Վարդանյանն այս ամսին իր կարողությունները կդրսևորի աշխարհի մեծահասակների առաջնությունում։ Վահանը Եվրոպայի այս տարվա առաջնությունից վերադարձել է բրոնզե պարգևով, և մասնագետների պնդմամբ նա ամբողջովին չէր բացահայտել իր ներուժը։ Համոզվում կա, որ Վահանն ունի բոլոր տվյալները հողագնդի ստուգատեսից ամենաբարձր կարգի մեդալով վերադարձնելու համար, այնպես որ համալիր հանրապետական մարզադպրոցում աշխույժ Երուսեղեմ է։ Ի վերջո, ո՞ր մարզադպրոցը չի երազի 3 բարձրակարգ սամբիստ ունենալու մասին։ Սամվել Աղայանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։